Սամանադրության հանրաքվեից առաջ 20 օր ԱՅՈ-ի եւ ոչի մասնակիցները կշրջեն ամբողջ Հայաստանի տարածքով եւ կխոսեն սահմանադրական բարեփոխումների մասին։ Ինչու ասել այո եւ ինչու ոչ։ Նրանք կհիմնավորեն իրենց տեսակետները ուղիղ եթերում։ Հյուսիսային եւ հարավային ճակատները անընդ մեջ աշխատելու են տեսախցիկների առաջ։ Իսկ արդեն այոյի եւ ոչի մասնակիցները 20 օր շարունակ կապրեն միասին, կհամոզեն, կհամոզվեն, կբանավիճեն եւ իհարկե կհաշտվեն ձեր աչքի առաջ։ Հյուսիսային ճակատը իր արշավը սկսում է Արագածոտնի մարզի Ուշի համայնքից։ Եթե տեսնում եք, մեր մասնակիցները արդեն սկսել են իրենց խոսակցությունները ուշեցիների հետ։ Իսկ այս 20 օրերի ընթացքում ԱՅՈ-ի խմբում կլինեն Սամվել Ֆարմանյանը, Մարգարիտ Եսայանը, Միքայել Մելքումյանը եւ Արթուր Եղիազարյանը։ Ոչի խմբում են Պետրոս Մակեյանը, Վարդան Խաչատրյանը, Արմեն Մկրչյանը եւ Նարեկ Այվազյանը։ Իդեպ ասեմ, որ այս պահին Պետրոս Մակեյանը եւ Վարդան Խաչատրյանը մեզ հետ չեն, քանի որ Վարդան Խաչատրյանը մի փոքր վատ առողջ է, իսկ Պետրոս Մակեյանը ասաց, որ շուտով կմիանա մեզ, չէ՞ որ սա ուղիղ եթեր է եւ ամեն ինչ էլ պատահում է։ Իսկ մեզ դու կարող եք հետևել Ամեկ Պլյուս կայքի ուղիղ հեռարձակմամբ Յուկոմ հեռուստափաթեթի Արմնյուզ ալիքով, ինչպես նաև դեցիմետրային Արմնյուզ հեռուստալիքով, եւ հիշեցնենք, որ մեզ են միացրել նաև մարզային հեռուստալիքները։ Դե ինչ, միայն մեզ մնում է ասել բարի երթ, ամեն ինչ սկսված է։ Մենք ձեզ ամեն ինչ կպատմենք եւ ցույց կտանք։ Որը դրեպրեսիաները վերանալու է։ Ասում եմ, ասում եմ ցավալի բարձր։ Այո, գործող համանդրության ամբողջ իշխանությունը մարա կենտրոնացած։ Այս համանդրությամբ եւ դեֆակտո իրականացած։ Հանրապետության նախագահը։ Հիմա համանդրության մեջ ի՞նչ է գրած։ Համանդրության մեջ արձանագրված է, որ մենք քիսանախագահական երկիր ենք, ճիշտ է։ Բայց իրականում մենք սուպերնախագահական երկիր ենք, երբ զարմանալու բան չկա, որտեղ հանրապետության նախագահը էս նախագահում, նախկինում նախագահ Քոչանյանի օրոք, Տեր Պետրոսյանի օրոք միշտ ունեցել է խորհրդարանական մեծամասն աջակցություն, ճիշտ է։ Այսինքն կա նախագահ, պարլամենտի մեծամասն է, որ հակառակն է եղել մեծամասնության աջակցությունը։ Ոչինչ չի չէ, այդտեղ կազմակերպվել 99 թվականին նկատիվ, բայց նախագահ Քոչանյանի օրոք հետո կազմակերպեց ինքնակազմ։ Բայց ոնց էլ 27-ից հետո կարող է մնալ նշանակում այդ դրան։ Հիմա կա օրինաչափություն, որ այս երկրում իշխանությունը կենտրոնացնում հանրապետության նախագահի ձեռքի։ Նախագահական ընտրությունների արդյունքում մի հոգի հաղթում է, չէ՞, անկեղծ լինենք, մնաց մյուսները պարտվում են։ Հաղթողը ձեռքա բերում ամեն ինչ ամբողջական 100%-անից իշխանություն, ընդդիմադիր տեխնատուն, օրինակ Հարգելի Ռաֆի Հովանեսյանը, դրանից առաջ Հարգարժան Լևոն Տեր-Պետրոսյանը, Վազգեն Մանուկյանը 96 տվին, դուք կհիշեք։ Ինքը ստանալով հասարակության շատ մեծ մասի վստահությունը, հաստատի ես ձեր մեղադրանքները հասկանում եմ, բայց դրանք ես իրավիճակում կարևոր չէ։ Որևէ ազդեցություն չունեն դեպքերի վրա, դուրս են մնում։ Այս մարդիկ, որ ընտրել են ընդդիմությանը, երկու ամիս հետո հեռուստատեսությամբ նայում են հրավիրող հանրահավատներին, որոնց հետ էլի հույսեր են կապում, փոփոխություն եւ այլն, բայց արդյունքում ստացվում է այն, ինչ որ մենք ունենք։ Դրանք մի հատ ուրիշ չեկերներ են, էլի Արմենյան։ Արդյունքում հանելու պատասխանը ընտրությունն է, մի հոգու ձեռքն է իշխանության կենտրոնացնում։ Հիմա պետք է ազգային ժողովը ընտրի, այսինքն չէ՞ որ Մարկովը նախագահը ընտրեն։ Ես դեռ հիմա մի հատ ընտրություն ալինելու, մի հատ ընտրությամբ իրենք իրար մեջ սկսել են արդեն նախագահերը ընտրելու վարչապետը։ Ես ասենք չոխում ենք, հեշտացնել են, կոպիտ ասա, այնտեղ իրենք են ինչ-որ դի բաժան, այնի ժողովը տարբերակ։ Հիմա բաժանն է մի հատ, ամեն ինչ արդենս արդենք ինչ է առաջին հերթին ոչ թե մենք գանք իրանց ասենք, ես փաստաթուղթն այո կամ ոչ ասա, այլ ես սկզբից փաստաթուղթը կազմնուց, եթե ժողովրդավարություն ենք ուզում տեղ, ուղղակի ժողովրդավարություն, մեր բարեկամներին պետք է գանք հարցնենք, ասենք, ես սահմանադրությունն ունենք, ուզում ենք փոխենք, դուք ինչ առաջարկներ ունեք, իրանցից ոչ մեկ չգիտի ինչի մասին է խոսքը, ցավոք սրտի, ցավոք սրտի, փոփոխությունները մենք առաջարկացինք, չէ, դուք կարող եք անձամբ սահմանադրություն դուք կարող եք չկարողանալ ինչ որ, բայց հաստատ մտքեր կունենայիք, որը կարար աջակցեր այդ երկրորդ նախագծի ընդհանուր կազմման մեր առաջարկին, դեր կա դրած այդ որ իրենք ընտրությունը տա հետևանքը, իհա դա արդեն 6-16 որ վերջի 20-25
Այո և ոչ։ Արմյուզը և Ամեկ Պլյուսը ներկայացնում են Կարեն Քոչարյանի նոր հեռուստանախագիծը։ Նոյեմբերի 13-ից մինչև դեկտեմբերի 2-ը, 20 օր, շուրջօրյա ուղիղ եթերում երկրի քաղաքական, հասարակական գործիչները կճանապարհորդեն Հայաստանում։ Նրանցից 8-ը ուղևորվեն դեպի Հայաստանի հարավ, իսկ 8-ը հյուսիս։ Նրանք ունեն մեկ նպատակ՝ տեղեկացնել հանրությանը սահմանադրական բարեփոխումների և առաջիկա հանրակվեի կարևորության մասին։ Ուժերը հավասարաչափ են։ Յուրաքանչյուր ուղղության 8 մասնակցից 4-ը կողմ են սահմանադրական բարեփոխումների նախագծին, իսկ 4 մասնակից դեմ են։ Այո և ոչ։ Միացեք Ամեկ Պլյուս հեռուստաընկերության live stream-ին Ամեկ Պլյուսի կայքում, ինչպես նաև հետևեք Արմյուզին։ Յուքոմում Արմյուզ հեռուստաալիքը շուրջօրյա եթեր կհեռարձակի Այո և ոչ հեռուստանախագիծը, իսկ Արմյուզ հեռուստաընկերության սովորական եթերում հաճախակի ուղիղ միացումները կհամադրվեն հեռուստացանցի հաղորդումների հետ։ Ինչպես նաև միացեք մարզային հեռուստաալիքներին և հենց ձեր բնակավայրում ուղիղ եթերում կարող եք տեսնել ձեզ առաջին անգամ հայկական հեռուստատեսության պատմության մեջ, առաջին իրական ռեալիթի հեռուստանախագիծը, որն ունի քաղաքական, հասարակական և սոցիալական ուղղվածություն, պատրաստվում է իր ընթացքին։ Այս ամենը մեր երկրի հասարակական և քաղաքական ակտիվ գործիչների մասնակցությամբ։ Նրանք միասին կփորձեն բացատրել, թե ինչու այո և ինչու ոչ։ Նրանք հայրենի ժողովրդի հետ միասին կապրեն 20-օրյա կյանք։ Նրանք միասին կխոսեն մեր երկրի ու մեր մասին։ Նրանք կխոսեն ուղիղ եթերում։ Նրանք միասին կանցնեն մեծ ճանապարհ, ճանապարհ հայրենի երկրի երկարությամբ։ Բաց չթողնենք իրական մարդկանց իրական դիրքորոշումների ուղիղ պատմությունը։ Դիտեք շուրջօրյա Ամեկ Պլյուսի և Արմյուզի եթերում։ Նախաշեմի համար ավելի բարձ հասկանալի։ Դե չի որ, հենց այս ցուցակ եղավ, այս ցուցակում չգիտեմ։ Ասեմ գալու է, բարգավա Չայաստանը, կամ դաշնակցություն, ասելու է, ես գնում եմ մտածան, սա իմ ծրագիրն է, սա իմ վարչապետն է։ Վստահում եք, ընտրում եք, թե չէ։ Եվ հենց ժողովրդի ամիսը երբ կանգնի գալու է, ասեմ, հաշվետվում է։ Ասեմ, եթե ես մարտի իրավունքների պաշտպան չեմ, ի՞նչ նշանակություն ունի։ Եթե մեր ուղերը ուշի բնակիչը համարվում է Եվ տեքստը ունենք քաղաքականություն դերված։ Իրա սրտով չի, ես կամ եմ պատճառով։ Համազանջի բովանդակությանը չի վստահում դրա նախաձեռնությունը, բայց քաներուլա։ Կա նախաձեռնական համակարգ։ Չի կարող։ Մեր տաթիկով առումը այս նոր համակարգը ողագամարը շատ ավելի ազատա որոշում կատարի։ Եթե հիշում եք 90 թվականին, երբ որ Լևոն Պետրոսյանը դարձավ նախագահ, դա քո ազգային ժողովը տեղական էր ուզում ընդեր եւ չկարողացա, որտեղ դուք եք ենթադրել։ Մենք ենք լինելու, մենք էլ չենք լինելու, միշտեն են լինելու, բայց եթե ընդդիմությունը կոնկրետ, ռեալ ազդեցիկ դերակատարություն չունեցավ, Հայաստանը զարգացման ճիշտ ճանապարհով չի կարող գնալ։ Դուք հիմա պատգամավորություն եք, համանդրություն ի՞նչ ասում եք, դուք պատգամավորություն ունեք, նախագիծ ի՞նչ ասում, ասում եք 3 եկել, հա, կընտրում այդ մարդը։ Ձեր հարցը հետաքրքրվում, հա, հիմա ուրիշ բաներ ասեմ, հովանդակության առումով։ Ձեր ներկայացումը պարզավոր չէ, վաղն էլ չի հետաքրքրվում առումով։ Ես մարտիկ ասում եմ, ես ընդդիմադիր եմ, ասում եմ, տարանջատվելու խնդիր ունեմ, նորաստեղ հայազին կուսակցում, ասում եմ, որ մարմինը գործադիր մարմնից, ես չեմ ընդդիմում, տարանջատվում, որ չէ, որովհետև հանձնաժողովն է, օրինակ, ես հիմա ձեզ ուրիշ տեսականի հանձնաժողովը փոխելու են, հնարավորություն ունենալու էկոնոմիկայի նախարարի ասեմ, ծրագիրը հաստատել, 10 տարի մենք չենք կարող վերահսկողական իրաց մտածելու, դա օրինակ բացակայում է, նա հասկանում եք, հետո սախան է, այդ հնարավորությունը չի տալու։ Լավ բան է, նանը դուք իման եք, կարծնայի։ Եթե մենք հիմա լավ բան չանալու չէ, արդյոք ձեր գյուղի խանութն են գնացը պարկերի ծուցակն ենք նայում, խիպը դի պարկով ապրի գյուղացին։ Շատ հեռու է դրա։ Ժամանակին մեր վարձ։ Բայց հարցեր են, մենք համեմատության մեջ ենք, դա դեռ դիտարկել։ Կա համանալի ժողովրդական նախագիծների առումով։ Հələ Եվրոպոյի կոմանդի վերաբերվում է, որպես ազգային ժողովի նախագահ վարչապետ այդ նա մեզ համաձայնությունը ասում է, նույնիսկ դա ինքը չի կարող ընտրել
այդ կարևոր պաշտոններում մարդկանց, որովհետև ընդդիմությանը պիտի խնդրի ընդդիմություն, ջան, ճիշտ է, դուք ցաներես հավաքել իմ կարգավորության մեջ, չէ՞։ Բայց ես խնդրում եմ, արի, այս վարչապետի տեղնածուն նամն է, էլի, մենք Հարգելով ձեր սպիտակ մազերը, ձեր տարիքը, մի բան ասել, դուք ես մեր սահմաններում չեք գտնի որևէ մարդ, որը ոչ թե սեփական շահերով առաջնորդ կա, այլ ինչ, այլ ձեր ասած պետությունների։ Խնդրում եմ, այսինքն այդպիսի անզմուշարտություններ ապագայի համար չանեն, որովհետև կարող է ես ու դուք միասին, այստեղ հավաքած մարդիկ էլ միասին, մենք կարող է այդքան իրականում բան առաջ չնենք մեր երկրի համար, որ կա մի մարդ, որ ընդեղում ունենք։ Պարոն Արմանյան, այդ պորտֆոլիո դուք դրսը դիտարկեք որպես ժողովրդի դժգոհություն։ Մենք շատ լավ դիտարկեք, մենք ժողովրդի դժգոհությունը տեղին է, ժողովրդը վերջնական ճիշտ է, բայց մենք խոսակցանք։ Հիմա մի հատ վերադառնանք այն հարցին, ինչ որ դրվեց, չէ՞։ Խնդրում եմ ուշադրություն։ Հականաբար դա չի կարելի։ Մեկ վարկյան խնդրում եմ ուշադրություն։ Հիմա Հանրապետության նախագահ հայտարարությամբ հանդես եկել, չէ՞, որ ինքը չի ավակնել, չի առաջադրվելու նախագահ, ճիշտ է։ Վարչապետ, ազգային ժողովի նախագահ։ Հիմա մեր վարչապետին կփոխի թե չի փոխի, չի փոխի, հա, ասենք թե վիճակը վատանում է, բայց մեկ է, որովհետև կան իսկականից խնդիրներ, որոնք օբյեկտիվ են, կա որ ներքին խնդիր է, այսինքն, բայց դա պետք է օրենքով լներ փոխել, ամեն ինչ մենք պետք է հասնենք նրա, որ օրենքով, կարգով սահմանված լինի, ժողովրդն էլ իմանա, որ եթե լավ չլինի, վարչապետն էլ կառավարությունն իմանա, որ վատ լինի, ինքը օրենքով ավտոմատ հրաժարական է տալու, այսինքն այս փոխված սահմանադրությունը փոխվածով դա լուծվում է, սա մեկ, երկրորդը, որ ասում ենք ընդդիմության քվեարկության բաններ, տեսեք, հիմա դատավորների, դատարանների մասին խոսանք, այսօր գիտենք, որ դատարանները արդար որոշումը շատ հաճախ չեն ընդունում, որտեվ իրանք էլ են կախված ինչ-որ բաներից։ Հիմա լուծում է այդ հարցը, պարլամենտը ընտրում է բարձրագույն դատական խորհուրդ, մի անգամ ընտրում ես, իրանք էլ քեզ հաշվետու չեն, որ դեպուտատը զանգնա դատավորին, ասի, ես քեզ ընտրել եմ, դու սենց արա։ Երկրորդ սրոկ էլ չի լինելու, մի ժամկետով ընտրվելու են դատավորները աշխատեն, որպեսզի կախված չլինեն, հետո կան նոր մարդիկ։ Ձևավորվում է խորհրդարան մեծամասնությունը։ Հիմա փոխվում է ընդդիմության պահանջներին համապատասխան, դառնում է 100% համապատասխան։ Պարոն Արմանյան, Երևանի ավականին վերջինն եմ ասում, շարունակեք։ Հիմա Հայաստանում ձեր կարծիքով այս պայմաններում կա որևէ քաղաքական ուժ, որ կարող է համապատասխանով 50% պլյուս 1 ձայն ստանալ, տենց ուժ կա, որ ուշում կարող է 50% պլյուս 1 ձայն ստանա հիմա, հանրապետականը կամ ուս։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ես ուրիշ բան եմ ասում, համապատասխան ընտրակարգի օրինակը որ բերում եք, պարոն Ֆարմանյան ջան, Երևանի ավականին ամենալավագույն օրինակն է, Երևանի ավականին ես 5-6 տարի է այդ ձեր ասած լրիվ նույն անգամ բոնուսային համակարգի առկայությունը նույն սահմանադրության մեջի ու այն օրինակի մեջ, հիմա մենք ինձ ցույց տվեք Երևանի ավականին որպես համամասնական ընտրակարգով ձևավորված մարմին, որևէ կերպ ըստ ձեզ ժողովրդի պահանջները բավարար է, լավ, այսինքն ժողովրդի այ վերաբերմունքը փոխվել է Երևանի ավականու հանդեպ, հասկացա, այնինչ է, դες հարցը ինչու՞ն է, անձերի մեջ է հարցը, պարոն Արմանյան, իրավիճակը այսօր ինչպիսին է, որ մարդիկ, հասարակությունը, մենք ժողովուրդը անվստահություն ունենք ամբողջ համակարգի նկատմամբ, հավասարապես համ իշխանության դերաբերում, համ ընդդիմության դերաբերում, ես հիմա նայ հարցը, որ միշտ հարցը հետեգան է, երբ որ մենք ասում ենք, որ փոփոխություններ տեղի ունենա, որին ես երկու ձեռքով համաձայն եմ,
մենք պետք է գտնենք նաև դրա ճիշտ մոդելը։ Ցավոք սրտի, որտեղ սահմանադրությունը բացառել է որևէ ֆորմատություն, ինչպես հիմա։ Սկսեցին ու ասում եք, այո, դեկտեմբերի 7-ը բարոյով բացումը հանրակրվեն համարվում է ընտրված, չէ՞։ Բայց այս պարլամենտը, որը հիմա գոյություն ունի, մինչև 17 թվականի մայիս ինքը շարունակելու է գործել։ 17 թվականի մայիսին, երբ որ տեսեք, կտակ, 17 թվականի մայիսին, երբ որ տեղի կունենա նոր պարլամենտական ընտրություններ, այսինքն տեղի կունենան այն սկզբունքով, որը պարտադրել է, որ հրավում է նոր սահմանադրություն։ Չէ, ինքը ասում է, ինչքան միոպե, դու հարց ես նա, թե ինչքան ժամանակ է, որ լավանա վիճակը, չէ՞։ Ճիշտ եմ հասկացել, ասեմ, ժողովրդի իր մեջ։ Հիմա որ պատա, մեխանիզմ չկա, որ դու դժգոհություն հայտես, լսի։ Ինքը հրաժարակ ապա, որ կան նորը, ասինքն ենեկողը իմանա, որ վիճակը որ չլավացրեց, ավտոմատ ինքը հեռանալու է։ Հիմա չկա այդ մեխանիզմը։ Հիմա լսի, ասինքն որ կան իմանան, որ վատը ալնելու, ավտոմատ օրենքով պետք է հրաժարական տա կոնկրետ։ Այ այդ վատը լավանալու է։ Բայց շատ շուտով Ռոբերտ Քոչյանը դարձավ քաղաքականության մեջ 0։ Հիմա ասինքն հիմա Սերժ Սարգսյանը իր առաջ Ռոբերտ Քոչյանի օրինակը ունի, որ 2008-ին իշխանապողություն է տեղի ունեցել Հայաստանում։ Իշխանապողություն տեղի չի ունեցել, մարդը իրավը հաջորդ էր ընտրել, ժառանգորդ էր ընտրել, իշխանությունը տվեց ժառանգորդին, չէ՞։ Եկեք կատլետները Միկոմ, ճանչերը Միկոմ, ճանչերը Միկոմ։ Փաստը մնում է փաստ, երբ որ մենք խոսում ենք փոփոխությունների մասին, դուք առանձնապես ճշմարտիկի դեպի բացարձակապես վերաբերվել է լեգիտիմության հետ կապված։ Չէ, դա լրիվ ուրիշ խնդիր է։ Դա եթե մեջքի կանգնած ժողովուրդը ազգը չի կարա դեպքում գործադրի դրսից։ Ապրես, այ հիմա ես նոր համակարգտես, այս նախագահական համակարգը, որը պարլամենտի կոնսենսուսն ու պիտի ձայների բացարձակ մեծամասնությունը, այսինքն առանց ընդդիմության ֆրայլ պտտվում են, մարդկանց ստիպում են, համոզում են, կաշառում են, ասում են, այո, պետք է քվեարկես, որովհետև էս այս հարցը կլուծվի, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Օրինակներով կարող ենք խոսել։ Կարող ենք վերադառնում ենք խոսալու։ Չէ, դուք չեք խոստանում, բայց ՀԿ-ի ընտրականորեն կստանա։ Եթե մարդիկ ընտրված լինեն, իրանց վրա ոչ մեկ չի կարող չշնորհվի, որտեղ իրանց մեջ դա արի սոմանցիանը չկապեք, այ դրա հաջորդ չէ։ Հաջորդ թե եթե ասում ենք ճնշումը լինի դրսից, դա դրա հետ է։ Պես լաշնակցությունը նայ, լաշնակցությունը ինչքան որ հիմա կարևորում է այս այոն անցնելը, այս ուղղությամբ կարնա ուղղա անցնի ազատ անկախ պայմաններում, այսինքն ժողովրդի, եթե ժողովը կասի ցող չանցնել ոչ մի քիչ ներդրություն, բայց այն ժամանակ ինչ շատ հետաքրքիր է, դեկտեմբերի 7-ին ոչ ասողները, այն քաղաքական ուժերը, որ ժողովրդի ոչ կողնորոշում են դեպի, ոչ ինչ են իրենք առաջարկում, միջև մա ինչ են աճել ու ինչ լտես են դուրս այո, ռիսկի է գնում։ Մենք պատասխանատվություն ենք ասում, որ ֆենտարի բանկը կարծես մեղադրես։ Ես դիտակի պայքարեմ, ես դի հաջորդ քայլը լուծեմ, պետք է լուծեմ նորմալ ընտրական օրենքը։ ունենես մարդիկ, սոցիալական ամենապարզ խնդիրներ, ամենայն թույլ խնդիրները, որ Երևանում մեր համար անգամ ծիծաղելի է, հիմա նայեք, այս մարդիկ, որ գաղափար չունեն, մենք իրանց համոզում ենք, որ չէ, գիտես ինչ կա, որ գաղափար չունես, ոչինչ, գնա այո քվեարկի, բայց մարդու անտարբերության պատճառը ո՞րն է, եթե ոչ իշխանության բարձ քաղաքականը։ Մենք ամենաերջանիկ ժողովը պետք է լինենք, այդ ամենը պարլամենտի մեծամասնություն դառնում են մեծամասնական տեղերի հաշվի։ Հիմա ես հաստատներն ասեմ, որ որովհետև համասարակական տարբերություն վերաբերում է մեզ, եւ բոլորը մենք դիմությունների, որոնք ես չեմ ասում շխտում, ես չեմ շխտում, ես չեմ շխտում դիմությունների, ես չեմ շխտում, բայց ես չեմ զբաղվում, բայց երբ որ ինքը բայց բանի մասին,
90% մասնակցություն վարկերացնում։ Ես Ես հասկանում եմ դուք ինչ խնդիր եք ունեցել։ Մարդիկ ընտրություն կատարել։ Ճիշտ եք ասում։ Ճիշտ եք ասում, բայց եկեք մենք բան հաշվի առնենք։ Ես մարդկանց հետաքրքիր չի ես հարցնում։ Ինչի՞ց է որ հետաքրքիր։ Հետաքրքիր չի ես ասեմ պատճառները, որտեղ քաղաքական համակարգի նկատմամբ կա տոտալ անվստահություն այդ պատճառներով։ Եստեղ պատասխանատվությունը իմ սուբյեկտիվ հավասարաչափ անվստահական այդ անտարբերությունը գնահատական վերածած 25 տարվա ճանապարհին խոշորացնում։ Եվ երկրորդ, նաև համանագրությունը այնպեսի տեքստ է, որ ասենք նույնիսկ Ճապոնիայի օրինակ, այսինքն զարգացած ժողովրդավարություն ունեցող արտոնը ամեն մի դրիփքում, ամեն մի քաղաքացու հետաքրքրի չի դա։ Ասեմ, հա, դե ո՞նց են, հա, վատես։ Ո՞նց են, ասեմ, լսի որ ասեմ, ուրեմն հիմա այս երկրում ամեն ինչ որոշման մի մարդ։ Այս մեզ անդ ո՞նց է։ Ջոնի, ամեն ինչ որոշման մի մարդ, չէ՞։ Կասկածում ես որ տենց է։ Չէ, կասկածում։ Առաջին դեմքը, չէ, եւ իշխող քաղաքացի։ Եթե ժողովուրդը Ով ամ եղավոր, եթե ես չեմ արդարացնում ընդիմադիրներին, այս հանձնաժողովից ես, եթե ես հանձնաժողովից եմ, ծախնում եմ 20,000 դրամով, ով ամ եղավոր, ճիշտ ես, մեր մեջ ամեն մեկը սմական, ես ժողովուրդ ընդհանրմենը ուզում է ապրի, այդ կան բան, Հիմա կենտրոնական բանկի նախագահին դիմում։
Հեշտ բան չկա աշխարհում, ոչ մի։
բան չեմ ասում, պայքարի վիճակը։ Հիմա դրա համար ուզում ենք մերենք էս սա, գիտես ինչ պետք է հակադրվենք, ասենք այ իշխանությանը չենք վստահում, բայց քանի որ լավ բան է ասում, ուրեմն չենք ուզում լսել։ Չէ, եթե լավ է ասում, ուզում է հին դեր երևի այդ իշխանությունը էս տեսնա, որ լավ չի ստացվում, ուզում է փոքի որ ուրեմն գործիք ունենա, որ լավ կարանա անի։ Երևի էս չի լավ անում։ Ես լավ ամենայ ասում կամոք այդ գործիքը աշխատենք։ Դուք ասում եք, ոչ հիմա բեր առաջարկ ինչ է, ախր ենք դա առաջարկում եք, միջև հիմա առաջարկեք։ Նույնիսկ 3 տարի առաջ նախագահը ասաց եկեք բարեփոխման համար։ Քաղաքական ուժերը մի մասը բոյկոտի չմասնակցեց, մի մասը ուղղակի չմասնակցեց։ Ձեր արգումենտացիային պատասխանեմ։ Բնականաբար ողջախոհ ընդդիմությունը իր առաջարկները անում է։ Այս ժամանակական նախագիծն է ցույց տուր, որ կան այլ տարբերակ եք առաջարկում։ Հիմա ասեմ, այսինքն կամ ասում եք, այս համատարությունը լավն է, եթե մեկը կարողանա իվարկյան միանի պատասխանը, բայց չի՞ դե մեկ միջև մա պայքարում, եթե դա լավ։ Իվարկյան կլինի պատասխանը։ Ներկայացվելա ժամանակության նախագիծ։ Նախագիծը բոլորը տեսել են, բոլորը կարդացել են, ուսումնասիրել են։ Ահա, լսումներ էլ արվեց։ Դրա մասին բոլորը կարծիք են արտահայտել, առաջարկներ են արել։ Մեր ուսակցությունը եւս առաջարկներ արել ու լիքը փոփոխություններ ա տեղ ունեցել այս նախագծի մեջ։ Բայց քանի որ մեր առաջարկների ոչ ամբողջ փաթեթն է ընդունվել, եթե ընդունվել բնականաբար նույնը նա ես նախագծեմ ներկայացուցի չեմ եւ ասեմ ինձ համար էլ բոլորը չի ընդունվել, բայց այստեղ պիտի հենց այդ բանը։ Մենք պիտի փոխենք, որ ոչ, օրենքը պիտի գործի։ Դատավոր չես ուզում երի, ով ուզում է զեղի։ Լավ չի։ Խախտել ես կարգը, պետք է գնաս։ Դե, ասիկե մա վատաս, աթե լավ է։ Լավ է, չէ՞։ Էդ ենք ուզում անել։ Դա ենք ուզում անել։ Շուտ անեիք, մի քիչ վիճակներից գոհ։ Դե, դես ինչ լավ։ Ասեմ քեզ էլի, ուրեմն հարց եք կա, ճիշտ ես ասում։ Կարելի է եւ շատ բանը շուտ անել։ Շուտ անել։ Կարելի է, բայց հիմա ավելի լավ է ուշ քան երբեք էլի անենք, այս վիճակից փորձենք դուրս գանք, էլի։ Էս ավելի։ Դե, չէ, ես ներողություն հարցեմ, ճիշտ եմ բան անում, որ մեխերը ճիշտ են գործակերպելու։ Ոչ մի գործիք որ կնպաստի նվազեցմանը իմ նշած։ Այսօր քաղաքական ուժերը ցուցակով պիտի գան։ Ժողովուրդը նայելու է ինքը, մենակ որտեվ այդ մեթոդիկան ամեն ինքը նայելու է։ Այս ու մովա գալիս։ Այսօր ինքն ինչ պիտի անեն։ Սա ինչքան գողը ավազակը քալաչիկա, այս մարդիկ լավ ցուցակեր կազմեն, մտավորական իրավաներ տնտեսագետներ չգիտեմ, այս մարդիկ աշխատել են, բես պրեսը կլի, չես ես։ Պիտի վերելա ժողովի կյանքի վիճակ։ Ես քեզ մի պարզ բան ասեմ։ Ես ԱՅՈ-ի եմ տալիս միայն նրա համար, որ իմ երեխեքը երկրից չարտագափեն։ Ոչի պարագայով։ Մնում է նույն ձև, ես երաշխիք չունեմ, որ իմ երեխեքը կարող են այս երկրում նորմալ ապրել։ Ես լավատեսություն ունեմ, որ ԱՅՈ-ով փոխվելու իմ երեխեքը չեն արտագաղթելու, մնալու են ստեղ։ Ես կյանքի որպես ծնող հայր։ Ես միակ մտնում եմ, որ ժողովուրդը իր խելամիտ ընտրությունը կատարել, հա։ Ես նոր ժողովի կամքը։ Ու աստվածաշնչությունները չկերծեն, գործող իշխանությունները։ Եկեք մեզ աջակցեն, որ չկերծեն, որտեվ իրենք իշքան հայտարարեն, որ ԱՅՈ-ին են կողմ, ասանը որ դա պիտի հենց ժողովրդի քվեով լինի։ Ձեր, եթե պիտի քերտիկով լինի, չէ՞, որտեղ լավ բան է, եթե դու քերտիկով ես ցում, արդեն երաշխիք չկա, որ դա կյանքի կոչի։ Բայց ես եթե ծամ չունենք, դա չի կարանա, մեն փոփոխությունները, որով որ առաջարկում է։ Դա եթե ասենք, ձեզ ճիշտ է, հավանական է, որ տանի շատ։ Դու քերտ, իբրե ուզում եմ փռրսնեմ ձեզ, եկել եմ իբրե։ Իմ ռեյտինգը դու քեզ ասի կարա, այսօր էս բարթը։ Այն օրը ցենց էլ խոսում եմ, ասես ա խոսում։ Ասիկ վարկաբեկվեմ։ Ես դες նպատակ չունեմ, որ ես որպես պատգամավոր գամ վարկաբեկ, ինչ որ ճիշտ բարել ենք, չէ՞։ Դրա համար մի բան ա խնդրում ձեզ, որ դուք էս պարտավոր չեք իհարկե ամբողջ համայնության տեքստը կարդալ, ոչ իրավաբանեք։ Այդ բանը կամ էլ կարդում չենք էլ հասկանում, ներմիներով է բանով գրած, ճիշտ է։ Ես ուղղակի մեխն եմ ասում, ստեղծել նենց կարգ, նենց օրենք, որ եթե կառավարությունը լավ չի աշխատում, պետք է ավտոմատ գնա։ Կարաս հետ խոր քարանը նենց մարդ գծես, որ մեր լեզվով բացատրի է սահմանադրությունը, գեղերի լեզվով։ Է սա կետա, գրաժե։ Ես կան մտածում եմ, այդ ինչա չեմ հասկանում։ Դու գեղի լեզվով մեկին դրեք, ընդե բացատրեք։ Ճիշտ ասում ես, շատ։ Որը ժողովուրդը հասկանա, ինչերով գրաժե։ Ճիշտ է, դրա համար բարձ լեզվով ասում, կարգը սա է։ Ստեղծենք մի հատ կարգ, որ մի մարդ չորոշ
ճնշի ամեն ինչ, որտե մի մարդը կարա սխալվի, մի մարդը վրա կարա ճնշում լինի մեծ երկրներից, Ղարաբաղի հարցը բա, նենց կար քննի որպեսի ավտոմատ, եթե լավ չի, էս վատը լուծում դնում։ Այն նախագահությանն տալիս է վարչապետին բոլորի ազորանների մոտ, օրինակ ստենդներ դնեն, որտեղ նախագծի մի օրինակ փակված լինի, եթե մարդուն հետակմա գոնե գա կարողանա ինչ որ միտեղ կարդալ, որտեղ իսկ ձեր կարծիքով կգան կվերցնեն, մարդը չի հետաքրքրվում, մարդը որ հնարավորություն ունի, դա իմ ամենտեղ չի է, որ է քննարկումը ինտերնետում գրված է, բանում դրված է արտադրական մարդիկ են, դուք հաստատ ինտերնետից օգտվում են, ես ուսումը օգտվում եմ, ես լավ ավելի լավ կարծիք ունեմ, չէ, օրինակ ընդունման ասեմ ձեզ, որ մենք եկել ենք քարոզ ենք անում, բայց նույնիսկ եթե դուք այոն եք ուզում քարոզ անեք, դուք բերեք, չգիտեմ, երևի արժի ձեր կողմից այոյի նախագիծը, որպեսի մարդիկ տեսնեն ինչին են ոչ ասել։ Լրիվ համաձայն է։ Իհարկե, ինչին են այո ասել։ Ոչ։ Նայմա կամերան նկարվում են, ոչ է պնդում։ Իրականում դիտեն ինչին եկի այո ասել, եւ մարդիկ ունեն իրանց դիտակցությունը, արդեն եկել են։ Իրականում չէ, ոչ թե եկել են, իրանք այո ասեն, այո, հենց կամ ոչ դեկտեմբերի 6-ին կա։ Բայց ես վստահ եմ, որ ժողովուրդը ֆելամի տակ գտնվելու ինչպես միշտ ոչ ա գրել։ Ոչի կողմից։ Ոչը նա որոշում, բայց քեզ են համոզել այո ասել, ոչը բաց բառ է, էլի։ Ես այո ուրիշ հարց եք ասում, բայց ոչ համարադրական ոչ ուրիշ հարց։ Այո, ճիշտ բառը, այո, ամենաճիշտն է, որտեղ մեր երկրի կառավարման համակարգը արմատականությունը ոչ առավել։ Այս խնդիրները ես այնտեղ որ մտածում եմ։ Հիմա դուք մեծամասնության ներկայիս գործը մենք ունենք, որպես մեկ քուսակցություն, որ այսօր պարլամենտում ինչ օր են ուզում անցկացնում։ Հիմա դուք այդ քուսակցության ներկայացուցիչն եք, այո, մենք քարաջանում, այո։ Մի վարկան դուք ասում եք, որ դուք ասում եք, որ մենք ավալ ենք տվել, մենք տապալվել ենք, մենք ասում ենք ինքներս ենք, չես լսում, դուք ասում եք դա, լսի բանավիճի կուլտուրական, լսի ես ինչի մասին եմ խոսում, մենք ասում ենք այն ինչ որ մինչև հիմա եղել է կառավարման են համակարգը իրան ոչ ամբողջովին արդարացրել, ժողովուրդ ջան, մենք հիմա առաջարկում ենք գնալ բազմակողմանի, հիմա միակ հույսը գիտեք ինչ, նախագահի հերացում է, այն մարդը կարելի գնալ կառավարման միջոցով, դրանք կարելի խորհրդարանը չի, ցավը անեմ, ստե մի կիլոմետր ներքև կոշ քերակատալոգականն է դրան ստեղը, դեջ դիմաց ամերքում քելոք մարտականաց մի տարի առաջ Մելքումյանը մեզ ինչ էր համոզում, հիշում ես, ասում էր Սերժը Չարիկա Ծառուկյան Գագոյին օգնենք, որ ես Չարիկից ազատվի, մեկը եք էսի համոզում ես, մեկը Սերժը օգնենք ընտրվել, այս դերը արդենի մասին կխթեր, ի՞նչ մասին է խոսքը, ի՞նչ եկալու տելևիզիոն ընդ արդեն չէ, քարտի ծուցակը հանեի տերի Ոկոսը ցուցակա։ Դանակ 3 հատ քանդ։ Այդ ցուցակ գրող գրում եք նա ասում են արի սահմանը դրությունը։ Այդ դա ժողովրդի վիճակը։ Դուք չեք փոխում։ Ովար, իրանք չեն ընդնելու։ Նույն մարդից չեն ընդնելու 20 տարի տեսնենք։ Բայց իրա կոչը։ Արի արի ծրան։ Այս դեկա գյուղից 4-ին գող։ Բաղը միսոր է, մի օքի չի գնա, որտեղ երիտասարդ չի մնում, բոլորը գնում են այստեղ։ Չկա որ գնա։ Հա, գնում են երկրից, չեն կարող ստեղ ապրել մարդը։ Երկրից գնացել են։ Տարական հարցեր, կենսական հարցեր չեն կարող։ Երկրից գնացել են աճուկ սերունդը, երեխուն վերց է գնացել ծնողը։ Երեք երեխեն չէ չկա մի։ Մնացել են մեզ մարդիկ, մեծ երեխան երեխա չեն կարող ունենալ նորմալ։ Ապեր խապիլ, հա, 1 խապիկ, 2 խապիկ, 3 խապիկ կերա կարա դզվակ սաղդ հարստացել, բա հետո արա, բայց ժողով։ Թող երկու վերանան մեզ խոսանք։ Հապերենուկ խապերենուկ։ Ու ամենավատը գիտես որ նա որ իրենք հարստացել են այդ մարդիկ, որ գալիս է տեղը, կարում են ասել իրանց հայատից ինչ որ հեղինակություն վայելող մարդու համար մեկ հատ հաս ուսել։ Այդ մարդն արդեն իրենց ոնց է պարտք ունի, գնում է իր հարազատների, այն մարդկանցով իրեն հարգում է, խնդրում ասում է, «Խաչը ընտրեք էսի»։ Այդ ամենավատն է։ Այս էս բառակները քդձեք իսել են։ Քրեր են, քրեր։ Մենք հիմա այն ազգը հասել ենք կետին, որ մենք պետքա բոլորով միասին լինենք, իշխանություն ու դիմություն ու կանեք այս հարցերից, բայց մենք հիմա այնքան ենք բառակվել, այնքան են համահանել, որ չեն կարում այդ հասկանանք ինչ կարելի է։ Ջահաջան, դու որ կուսակցությունից ես։ Նոր այդպես կուսակցություն է։ Հայազն։ Այդ նոր աճ է, այս ներջերս։ Երկասարդ կուսակցություն, նա բացանել է բոլորը երկասարդը։ Ճիշտ է։ Սերունդը փոխությունն է։ Մինչև սերունդը չփոխվի, ոչի բան չի։ Բան չասեցի ես դա։ Ջահաջան, էսի ի՞նչ է։ Օլ։ Վիտնամ տարիան կուսակցություն բերոնայ վերնա։
Հետել իր աշխատանքն ասա մոջը։ Չէ, չէ, հետել իրանց աշխատանքն։ Իսկ որ կասպես սերիուդ է։ Ինչ կարելի է ոչ։ Արեք անան, մոտ ստտով կարելի է չէ ժամատ։ Հա, դե մանը։ Հա, բե ինչ որ մի։ Էլ արա։ Արե մի պարծը խան մորը։ Արեք անան։ Ես դար։ Բարի։ Շատ քանակություն իմ ներկայացվածության ու ձեր կազմակերպությունը, ձեր ուսակցությունը ունենում է ավելի քիչ ներկայացվածություն, քան ձեզ ժողովուրդը ընտրելը։ Այսինքն, պարլամենտը դադարում է լինել ներկայացուցչական մարմին։ Ձեր վերջակետը ես շարունակում եմ։ Իրական չէ, ավարտեմ, ավարտեմ։ Ավարտի մտքը ես ասելիք ունեմ։ Նախըտեղ ներկայացուցչական մարմինն է խնդիր դառնում, որ որպես այդպեսին լինելը։ Երկրորդը, ունենում ենք ելի կայուն մեծամասնություն, որը հնարավորություն տարտվել այդ երկրորդ փուլը։ Այսինքն մի վարկյան։ Ես ասեմ, ինչի՞ ինչ ես ասելու ասեմ։ Ասի չէ, որտեղ հենց այստեղ պիտի ասեմ, հիմա չասեմ անիմաստ կլինի։ Ներկայումս ունենք բացարձակ ու կայուն մեծամասնություն ունեցող գործադիր իշխանություն։ Ոչ միայն գործադիր, խորհրդարանական էլ ունենք։ Ունենք, այո։ Հա, խորհրդարանական գործադիր, բացարձակ իշխանություն ունի, մի վարկյան։ Բայց այդ հնարավորությունը խեք թողում էլ լինի համանացության նախագծում։ Այ տարընթացման։ Դուք թողում եք, որ լինի այդ։ Ճիշտ չեք ընկալել, նայեք ինչ եմ ասում։ Շատ ճիշտ եմ ընկալել։ Ընդունեք դուք, ես հիմա սկսում եմ ձեր խոսքից։ Ընդունեք դուք վերցրեք կողմնական դիվերսիան հարցը։ Ո՞վ է։ Հիմա մարտունը դուք ստիպեն։ Բայց մեծ այո ձեն ապրես։ Դու մնաս յուղապետ պետք է դի անես։ Այսօր այդ այդ։ Սաղինը ինձ են ստիպում են, այո։ Ինձ կանես։ Ո՞նց կարող ինձ դրոսի աշակերտներին ցանողները քվյակել ոչ։ Այն ինչ կա այդ մարդը քիչ գիտա ո՞նց։ Այն ինչ անեմ ո՞նց կարելի է։ Աշերան ասել ցանողներին։ Բախնվա։ Պետք բառացիորեն չեն ասել, բայց հասկացրել են։ Սրանք արյան գնով պետի պահեն, արյան գնով, որտեղ որ չպային, դատվելու են ժողովուրդը։ Չէ, այո, պետի հասկացնեն։ Չհասկացին դատվելու են։ Չհասկացին էլ պաշտոնի չեն մնալու դատվելու են։ Դրա համար որ համոզեն, փոխտան, չտիպեն։ Մենք էլ չծախվենք։ Ումել ստիպին, պետի ասի, հա, քո ասած, նա գնա զառավես կետը։ Ատենց կուասած է կարուշները սաղել դժգոր է։ Դժգոր է։ Մաշ ճավար չասել ոչ։ Ճավար չուն է, սաղել դժգոր է։ Հնականաբար հետաքություն ավելացել է։ Ում է ծինին անում իմ վաճար բրնում է։ Հասնակ միատ օրինակ է։ Որ չէ տայի։ Վերթերը լիկը։ Նույնն է լինի գործը։ 5 օկյանոս, 6 օկյանոս տեղը 22 հոգի տղա է։ Հերթով են քնում։ Մեծ մասը գողության համար են նստում։ Գողության համար։ Ոչ մի չի արցնում, հա, հանցագործությունը արել, ինքը պետք է պատիժ գրի, բայց խի է արել, ինչի համար արել։ Այդ մարդը աշխատանք ուներ, նորմալը կարում էր գնալ գործի իր, որովհետև հացը վաստակեր, ասես չէ, ախպեր, ես պետք է Bentley քշեմ, գնաց գողություն արեց։ Նման մարդիկ էլ կան, բան չունեմ ասել, որ ժելատությունը շատին են ձգտում, բայց մեծ մասամբ այն մինիմալ խնդիրները ու կանան լուծեն, մոլ օպեր վիրատություն անի, չգիտեմ, այդտենց բաները մեր գնացած դիպաց օրենք են խախտը։ Բայց այն դեպքում, երբ որ մարդկանց երեխեքը լուրջ հանցագործություններ են անում, ասենք իրենց պապաները շուտ էլի լուծում են այդ խնդիրը։ Այդպես չի էլ բացահայտ։ Այդ տղան ընդ նստած սմոկվելով հասկացան, գրա ես ինքը նստած եմ, հա, ես արել եմ գրել եմ իմ պատիժը, բայց այնտեղպես սպանը դնո արի ֆինալը, քիչ գալի։ Որը դու ո՞ր լավ է, թե դեթես պետք է գողությունն ո՞նոր նստեմ, ինձ պետք է սպանը ո՞նոր բաբշե նստի։ Ոսկ են տալի համաներում, հիմա էլ դա ձգձգվել, ես հանակվեն իրա տոպտին հասկացնեմ, որ համաներում անան էլի։ Դե տղեք բանարեք տենցքին ասեք, թող ձեները բանանեն, անցավ նոր կթողենք։ Լավ է, գիտենք ձևը ոնց է, էլի առաջի անգամը չի։ Առաջինը վերջինը չի, տենց ասում։ Մորավը։ Ասի քան բանան, դոկտոր բարեցի գելով գրող ասեմ դերել ոչ ոք են փաղացել։ Լավագույն է դա։ Ոչ մի ցեղասպանություն չէ՞ մի բառը։ Այդ
վերացական է դառնում եւ անկախությունը, ասեմ, պատգամավորներ կա, որոնք այսօր կոճակ են սխմում իրենք իրենց դեմ, այսինքն իր գործնական ոլորտը, որ նայում ես, իր շահերը, բայց հրանք կա, ասել են պիտի ուղղություն ես այ երկրի, այս խնդիրը, այս օրենքը պիտի ընդունվի, ու ինքը սխմում է իր դեմ անգամ, հասկանու՞մ եք, որտե՞ղ չի կարա, որտե՞ղ մի տեղից արդեն ասել են, հիմա այդ մի տեղը վերանում է, իրեն ոչ մեկ չկա այդ ասելը, այսօր ի՞նչ է լինում, նախագահական համակարգը վերարտադրում է պարլամենտական իր մեծամասնությունը, պարլամենտական մեծամասնությունը նախագահական իր թեկնածուին է բերում, այսինքն երկու համակարգ իր վերարտադրում է, ասենք եթե Այդ ինչ ոչ դիարժե քաղաքացի ապարտատներ կան։ Մենք մարդը որ ասում ենք բարքն է։ Ես չեմ հավատում։ Չէ, ես հավատում եմ, ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Այն գտել են մեջներից 5 հոգի նորմալ մարդ։ 5 հոգի նորմալ մարդ ընդամենը գտել են, որ կարող են ժողովրդի հետ խոսան։ Մնացը ցում ուղարկեն սա գալոյն ախրանիկով։ Հաստատիս եւ բան։ Դրամար, դրամար բանը նորմալ մարդու որ դեզ հասկանաք։ Որ նորմալ հայերը բացատրեն, մենք ի՞նչ ենք ուզում, որ դուք էլ գնաք ասեք այո։ Բայց դուք ի՞նչ եք ուզում, ես երեք չեմ փոծացել։ Այո։ Անգամ եթե ձեզ տելեվիզիոն տենում են, կարա ծավը տանը տանը էլի։ Լավա թե վատա։ Վատա։ Շատ, շատ։ Ձեզ ենք ասել, չէ, արդենով ինչա փոխվում։ Ես արդեն մենք դրա հետ արդեն մենք խոսեցինք, հա։ Մարգարիտա։ Մարգարիտա, իսկ դու։ Իլա հարևանուհիս էլ է, հետո շատ եմ սիրել որպես հարևանուհի, հա։ Դաները Ջերրի Ջարան էլ դիտիրա։ Հա, Մարգիտակ է։ Չէ, Մարգիտակ։ Այսինքն դու ի՞նչ քան գինեք դես ու ձեր աչքերը։ Մարգարիտա էլ ասի, ես արդեն ասել եմ։ Ես ասել եմ իրանք հստակ այո են ասել։ Այո։ Միանշանակ այո են ասել։ Չէ, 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 ձեզ եմ թողում, բայց արդեն իրանք հասկացան, տեսա ինչ անուցում։ Հա, հասկանալը հասկացել են, բայց այոն էլ ամեն ոչ դեռ լավ բան է ասում, բայց չենք հավատում։ Հա, չէ, այ ապրես, բայց պետք է հարցարեն։ Լավ բան է ասում, դնում ենք ձեր ասակը։ Բայց որ խափեր են 25 տարի, չենք հավատում։ Չէ, ապրես, տես, կարևոր միտք ասվեց, ասма լավ բան է, բայց հավատ չկա։ Չկա։ Շատ կարևոր բան է ասում։ Հիմա, սա ասում եմ նաև տես, որ կամերաների առաջ է։ Ոնց անենք, որ ոնց որ Զիուս Սայլի կամ Հավի ձվի պատմությունը, որը առաջնի դրանից հետո ինչ բխի։ Հիմա ես ասում եմ, սա վատ է սեղածը։ Դրանից հետո հիմա այդ որ վատ է, այդ վատի մեջ չմնանք։ Հիմա ես լավը կեղծիկով ընտրվի, ճիշտ է։ Ոչ մի կեղծիկ, մի րոպե։ Բայց լինելու է, չէ՞։ Ոչ մի կեղծիկ, ուրեմն ոչ մի կեղծիկ, չէ։ Վատեր, պարոն Մելքոն։ Ոնց չէ, պարոն Մելքոն։ Շուտ փոխեիք։ Պեչիշ, ներողություն իշխանությանը, որ չանցնի էլ սա։ Ինքը իրա խնդրեմ չկա։ Այսինքն ինքը իրա խնդիր չունի։ Կուսակցությունը քանի տարի է իշխանության գլուխ։ 15 տարի։ Հանրապետական կուսակցությունը ես ասում։ Եկո 99-2000 թվականից իշխանությանն է։ Հա, բայց այդ քանի տարի է անում։ Բայց այդ ընթացքում հասկացա, որ բայց ներողություն 2000-ականների սկզբին էլ մենք ունեցել ենք որոշակի դրական տնտեսական տեղաշարժեր։ Բախիս են դատած։ Դե հիմա խնդիրներ կա, որ դրսից է կախված մեծ մասը։ Խնդիրներ կա, որ չենք թող, չենք ասում, թե լրիվ դրսից է, մեզից բան կախված չի։ Լուրջ խնդիրներ կա, որ կախված է ներքին կառավարման համակարգի։ Եթե դրսից է բխենք, ասում անկախ ենք։ Ուրեմն, չէ, հիմա ռուսական ռուբլին որ արժե զրկվում է։ Չի ազդում Հայաստանի վրա։ Ո՞նց է մի տարի։ Չէ, բայց վիճակն էլ վատացել է այս մի տարին, հենց վերջին։ Չէ, խի, եթե լավ։ 2010-ից էլ։ Ես որ 10%-ից տակ ենք այս մի տարի, 10%։ 2010-ից 11-ից է վատացել։ 10-11 թվերից է։ Հիմա ասում ենք, թե բաներ կա դրսից է կախված, բայց մի մեծ մաս էլ կա, որ ներսից է կախված։ Հիմա այդ ներսը կոչվում է կառավարման մեխանիզմ, համակարգ։ Փոխենք, որ վատ է այս կառավարման համակարգը, փոխենք ապա լավը, դեմ է։ Ինչ
Խնդիրը առաջացնում մեր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Այսինքն մի օր կարող է որոշեն հանրաքվե անցկացնեն։ Ենթադրենք Աստվածաշանի կեղծի ընտրությունները հանրաքվեով, ու ինչ որ մի հատ հողակտոր փոխանակեն մեկ այլ հողակտոր, ոնց որ գիտեք, հիշեք Մեղրի տարածքների վերաբերյալ, որ գնում էր այդ խոսակցությունները ու դեպքերն են հետո հիշում են չէ։ ԱՄՆ-ն բան կարան անեն ու ոչ մեկ պատասխանատվություն չկրի։ Չեն ժողովրդի ասես, կոպիտ ասես։ Մենակ դրա համար կարելի է հենց սա։ Աստաշխտին ոչ ասես, որը հնարավորությունը տալիս։ Որ մեկին հարցնես ասես, այս սահմանադրության փոփոխությունը ստի մի բան հասկանում ես, ոչ մեկ չի կարան ասել, որ հա, հասկանում եմ։ Բայց ինչի համար ասես, ինչի համար ասես, որ չիմանան ինչի մասին է խոսքը, որ չիմանան ինչի մասին։ Հա, բայց դե իմ ասածը հիմի իմացակ դիտի։ Ինչ խնդիր կարա օրինակ առաջացնել։ Հա, ու շատ հավանական է, որ մենք դա պատահում է։ Չգիտեմ ինչքան քանակությամբ ժողովուրդը կգնա կմասնակցի, բայց ամեն դեպքում գնալուց պետքա չէ ասել։ Ոչ ասել։ Ոչ մեկի կյանքի, չգիտեմ, անհասկանալի է սաղի համար, թե ոնց կարա մարդկանց կյանքը բարելավի։ Հեն առաջվա սահմանադրության։ Արմեջան, խաղանք ամ երկար։ Չես խաղում երկար։ Չէ, խաղում եմ, բայց իհարկե խաղանք։ Արշի աշկի խաղանք։ Չէ, շուտ խաղանք ելնենք։ Ոչ, ինչ եթե շուտ բանանք, բանանք մի պարծե արագ խաղանք։ Մարդին։ Չէ, չեմ ուզում կերպես։ Չես խաղանք։ Արագացված ենք խաղանք, ոնց ենք խաղանք։ Հա, արագացված։ Ու ինչն է փոխում, հիմա էլ է տենց էլի։ Էլի մեծամասնություն չէ։ Էլի մեծամասնություն։ Ձեր կյանքը դրանից լավանում է, որ մեծամասնություն։ Կամ կայուն է մեր։ Էլի իրանք պետք է նենց բացատրեն, նենց ասեն այդ սահմանադրությունը ժողովրդի, որ ժողովուրդը հասկանա ինչ է ասում։ Կարին ու ձեսան չեն զանգում, չեն զանգում բանանարի։ Օրինակ մեր կուսակցությունը իր նախընտրական ծրագրում ունեցել է կառավարման համակարգին անցման հետ կապված հարց, բայց այդ չի նշանակում, որ այս առաջարկին կողմ են, որտեղ այս առաջարկի մեջ խնդիրներ կան։ Այս առաջարկի մեջ այդ երկրորդ փուլ անցկացնելը, ուզում են երկրորդ փուլով անցկացնել, ներկայացուցչական մարմինը ազգային ժողովը որպես այդպեսին կարա վերացնել։ Այսինքն ես ստանամ մի քանի տոկոս ձայն, ասենք ենթադրենք 10% ձայն, երկու հոգի իրար հետ մրցեն ու մեկը առաջի տեղ գրավի երկրորդ փուլում, իմ 10%-ի համապատասխան ձայնները ըստ դրա նվազեն, իմ ներկայությունը ավելի քիչ լինի։ 5 հոգի եմ, բայց 5 հոգին 100-ի մեջ այլ 101-ի մեջ այլ քանակություն է, 200 հոգու մեջ այլ քանակություն է, այլ։ Այդ ներկայացուցչական խնդիրը ըտեղից արդեն վերանում է։ Բացի դրանից այդ հնարավորությունը տալիս էլի սենց ոնց որ հիմա է գործող իշխանություն, ասենք կարող բացարձակ սենց ասենք մեծամասնություն ունի ազգային ժողովում, այդ նույն բանը ձևավորել է։ Եթե դրա դեմ եք անում փոփոխությունները, ուրեմն այդ հնարավորությունը պետքա չտաք,
Գո էս նախագծի մեջ, բայց իրանք տալիս են։ Դրա համար էլ ասում եմ գո։ Armen ջան, երբ որ հավատը կվերականգնի քաղաքական ուժերը կարում են հասնել, դու պատասխանատու բան ես ասում, որ վաղը չփոխվի, դու ես պատասխանատու։ Իհարկե, ես Մայքլը փոխվելու է, բայց ոչ վաղը։ Հա, 5 տարվա չի փոխվելու, հաստատ այդ մտածողը։ Armen ջան, ես պայքարելու եմ, ես անձերը չփոխվի։ Հա, բայց ես պայքարելու եմ, որ փոխվի, ճավը տան։ Բնական, երբ որ ասում ես, դու ազնիվ մարդ ես, ես մարդը ազնիվ մարդը, դուք պայքարելու եք, որ փոխվի, բայց մական ունավորները, օլիգարխները, որոնք որ օգտվում են, վաղն են օգտվելու։ Հիմա ես մարդն եմ այնտեղ ազգային ժողովում, այն օլիգարխ մականունավորն էլ են այնտեղ։ Դե դե համար դու մեխանիզմը ենցա, որ նվազագույնի հասես։ Այդ մեխանիզմը չի բացառում իրանց բացը, չի բացառում։ Պատգամավորներից մեկը է սովա, որը ասել է։ Օրինակ Սերժ Սարգսյանը 2012 թվականին ասում էր, չէ՞, մեր ցուցակներում օլիգարխներու փաղային հեղինակությունը չեն լինելու։ Պիկին ես այն հիշում եք։ Բայց նմանն նայենք, էլի ազգային ժողովը չկան։ Ուրեմն անուններով։ Չէ, դու դա վերացական կարող ես ասել իրականում։ Չէ, չէ, ուղի կարող եմ ասել, ուղի կարող եմ ասել։ Ախր փաստը թուղթը ո՞րն է, մարդը տարին 3 անգամ սպանի, մահապորտի կամ սպանության հորդորից քրեակ, այսօր պատգամավորներից։ Քրեակը հետապնդում է, ասում ենք, չէ, քրեական պատգամավորներից մեկը, որը այո, պիկին եսանի ասած, ոչ օլիգարխներից, հա, այսինքն բոլորս գիտենք, որ ինքը օլիգարխ է, բայց իրավական առումով ինքը ոչինչ չունի։ Ինքը պարզ ինձ ասաց, ասաց, վաղը ով գա իշխանության, ես նրա կողքն եմ։ Ով ուզում ա գա, ուզում ա դուք եք։ Հիմա այս մեխանիզմը ո՞նց ա բացառելու իր արկայությունը, Արտուր ջան, այս մեխանիզմը ո՞նց ա բացառելու։ Հիմա միայն ինքը ցուցակներով կլինի, մեծամասնական տեղը գործի չունի։ Եթե հիմա դու ընտրողնես, նայում ես ասում ես, այ ախպերես, ուսանած ցուցակը լինա, իսկ կազմված ես երկի թալանչիների, ես ասած գնա միշտ ձենք։ Հիմա ՀՀԿ-ի ցուցակովը տենց մարդիկ ջան, ես իրաստեղը չեմ կարա ասեմ իրանք, դե չի ասի։ Հիմա եթե իրանք ընդգրկեն հաջոր, չէ, իրանք խնդիր մասին են, այն 44% չեն ավարտի։ ՀՀԿ-ը կարող եմ ասել, բոլորին կարող եմ ասել, ես չեմ թիրախավորում։ Այս սահմանական փոփոխություններով մենք առաջարկում ենք ուժեղացնել ուսակցությունների դերակատարությունը, այսինքն վերացնում ենք մեծամասնական համակարգը, այդ քո նշած անձանց, որ պարլամենտ չեն գալիս, եւ ուժեղացնում ենք ուսակցությունների դերակատարությունը, որ պարլամենտում լինեն քաղաքական ուժեր, քաղաքական դեմքեր, քաղաքական միավորներ, ովքեր կկանգնեն ամբիոնի մոտ, հոդաբար չեն նախադասություն կասեն, եւ պարզերես կարող են գալ ժողովրդի մոտ, այ ոնց որ հիմա մենք ենք եկել կանգնել, ասել ժողովուրդ ջան, ձեր հոգսը գիտենք, բայց ձեզ բացի ուրիշը գար չեր կարա, էս աստավից մաքսիմում։ Դե ինչ, այսպեսին էր մեր առաջին կանգառը, որը ուշիում էր թեժ քննարկումներով, բանավեճերով եւ իհարկե նաեւ խաղերով։ Մեր հաջորդ կանգառը արդեն Կարբի համայնքում է։ Իսկ ուշիի մասին ավելացնեմ, որ այն եղել է Արագածոտնի պատմական Արագածոտնի կարևորագույն հոգեվոր կենտրոններից մեկը։ Դրա վկայությունն են այն ավերակները, որոնք մնացել են Սուրբ Սարգիս վանքից։ Դե ինչ, մնացեք մեզ հետ եւ կհանդիպենք արդեն Կարբի համայնքում։